Մեզ է միացել միջազգայնակետ Դավիթ Կարապետյանը, բարևձեզ։ Բարևձեզ։ Մակի դիտորդական խումբ է արդեն եկել Արցախ, բայց կարծես թե ամեն ինչ ավարտված է հիմա, այդտեղ մի քիչ կապը դժվար է տեսնել։ Ինչ են ուզում։ Անգամ զավեշտալի է կարելի է գնահատական տալ։ Ես ինքս գնահատական կտայի, որ դա զավեշտալի է նմանացելությունը, այո։ Չէ, ինչ որ բան կա դրա։ Ինչ որ բան կա, եկեք հասկանանք։ Ավելի լավ կլիներ գային, քանի դեռ բնակչությունը հայ գտնվում է։ Եկեք կենտրոնանանք երկու կարևորագույն հանգամանքի վրա։ Երբ են գալիս եւ ինչի համար են գալիս։ Եվ գալիս են Ալիևի համաձայնության։ Այո, եւ նա առանց համաձայնեցրած բաների։ Չէ, գիտեք, հիմա հետ կոնֆլիկտային իրավիճակում գալ միտեղ որտեղ որ կարծես կոնֆլիկտը հանգուցալոծված է, իհարկե դա ես չագերտավոր եմ ասում, գալ միտեղ որտեղ որ գրեթե ամբողջովին հայաթափված է եւ գալ ինչ որ առաքելությունով, որպես այդպիսին անունը դնել, որ հումանիտար ինչ որ առաքելություն մարդասիրական օգնության տրամադրելու Արցախի հայերին եւ այլ ընդհանրապես մնացյալ հայերին այնտեղ այդ զավեշտի դաշտից է, հա։ Ես ինքս ուզում եմ հասկանալ, տարբեր աղբյուրներ եմ ուսումնասիրում հասկանալու համար, թե ինչ առաքելությունով են եկել։ Ես հենց որ ասում եմ զավեշտ, զավեշտը դրան որ ինչ դիտարկում, որ Արցախը հայ է։ Դատարկ Արցախը։ Այսինքն նրան գալիս են փաստացի ֆիքսեմ, որ հայաթափված է, որ իրոք էթնիկ զդումներ եղել է ու այնտեղ մի քիչ Ալիևյան մեթոդաբանությամբ փորձեն հասկանալ ու ֆիքսեն ինչ որտեղ, որտեղ պաշտոնական ինչ որ զեկույց պետք է լինի, չէ՞, բնականաբար։ Ինչու Ալիևյան մեթոդաբանություն։ Որովհետև Ալիևին հիմա ձեռք է տալիս ցանկացած վերպետական կառույցի ներկայացուցիչների ներկայությունը այդտեղ, որ տեսնեն ու ապացուցողական ինչ որ ֆրագմենտներ ցույց տան, որ այնտեղ ոչ մի էթնիկ զդում չի եղել, առավել եւս ցեղասպան քաղաքականություն չի վարվել, այնտեղ զուտ եղել է ինքնակամ, այսինքն հայերը լքել են իրենց բնակավայրերը ինքնակամ, որևէ բռնի ուժի կողմից ցնորված չեն իրենց տները թողնում գնում են։ Այդ դիտարկողը այդպեսի բան չի։ Դե համենայն դեպս տեսեք, իրենք գալիս են մի ժամանակահատվածում, որտեղ հայեր չկան, հա, որտեղ չեն կարող ինչ որ հայերի հետ ներկայաց չկան, մարմին չկա, եթե կա էլ այնտեղ զուտ բանակցություններ են գրում եւ նրանց հետ հանդիպում չի եղել։ Այսօր հանդիպում են։ Այսօր հանդիպումն է, այսօր պարզ կլինի, արդեն համենայն դեպս տեսնենք ինչ կասեմ, բայց ուժի սպառնալիքի տակ դուք կարծում եք տեղի մնացյալ հայերը իդեմս նախագահ Շարամանյանի կարող է ինչ որ հագա ադրբեջանական այնպիսի։ Չէ, իհարկե։ Իհարկե ոչ։ Բայց ինչ են բանակցում, ինչ պիտի համաձայնեն։ Դե զավեշտը հենց այդտեղ է, ես ուզում եմ հասկանալ, որովհետև պաշտոնապես, երբ որ նայում ենք, թե ինչ միսիայով են այնտեղ գալիս, ասում են հումանիտար օգնության եւ ընդհանրապես դիտորդություն իրականացնելու։ Ու անկրկնակի զավեշտ է այն, որ բավականին դարակազմիկ, այսպես ասած, հայտարարությունով է հանդես գալիս ՄԱԿ-ի ներկայացուցիչը, ասելով, որ 30 տարի մենք հնարավորություն չենք ունեցել գալ Արցախ, այ հիմա նոր ունեցել ենք։ Ես այսպես շատ ուղիղ հնարավորություն ընձեռվել, ես սիրով այդ ներկայացուցիչին կուղեի մեկ հարց ընդամենը, այսինքն իսկ ով է ձեզ սահմանափակում այսքան ժամանակ, կամ որտեղ եք տեսել սահմանափակում, կամ որևիցե պետական մարմնի կողմից, կամ Արցախի իշխանությունների, հայկական իշխանությունների կողմից, որ դուք կաշկանդված եք եղել ժամանակի տարածաշրջան, մասնավորապես Արցախ։ Որտեղ ենք տեսել, որ մենք պաշտոնապես մերժել ենք ձեզ, ոչ պաշտոնապես մերժել ենք։ Եվ ինչ է ընդհանրապես նշանակում գալ մի ժամանակահատվածում, երբ որ այնտեղ հայաթափված է, ու այնտեղ ստացվում է, եթե ինչ-որ մի զանգված հայերիս, այսպես ներկայացական մարմնի տեսքով մնացել են, ապա բնականաբար ուժի սպառնալիքի եւ վտանգների տակ հասկանալի։ Նրանք չեն կարող ասել այն ինչ կա իրականում։ Եկան, ֆիքսեցին։ Կներեք, իդեպ, պետ դեպի առաջարկն էլ ընդունեց, չէ՞, Ալիևը, նույն տրամաբանությամբ։ Ալիևին պետք է, որ միջազգային հանրության առաջ ցույց տա, որ նա կաշկանդված չի, կարող է ցանկացած վերպետական կառույցի կամ գերտերության ներկայացուցիչ գա, տեսնի, որ այնտեղ ջարդեր չեն եղել, եւ եթե հայերը գնացել են, ապա բացառապես իրենց կամ արդայդության արդյունքում։ Լավ, եկան, տեսան, հայերը այլևս այնտեղ չեն։ Դա պետք է ֆիքսել էթնիկ զտում ես։ Դե հենց է դա, ես այդ եմ ասում, այսինքն իրենք բերում են ներկայացուցիչներին, կամ էլ պետք է գրեն, որ հայերը իրենց ցանկությամբ են գնում։ Ապրես, դե ես հենց էլ եմ ասում, վտանգը հենց այն է, որ իրենք միակողմանի պետք է կազմեն ինչ որ հրամա, այսպես ասած, հրովարդակ ասեմ, անունը չգիտեմ ինչ դնեմ, որովհետև տվյալ դեպքում, եթե կողմերի մասնակցության դա արդյունքում չի, ստացվում է նրանք ֆիքսելու են փաստ, որ այո, այնտեղ չի եղել ցեղասպան քաղաքականություն, այո, անցագրագետը անցնելիս բազմաթիվ, հա, այսպես ինֆորմատիվ բնույթի նաև
տեսահոլովակներ կան, որ հայերը ասում են, որ ինքնակամ են գնացել, սպառնալիք չի եւ այսինքն Ալիևի ռեժիմը ինչ պետք է անի, պետք է հրամցնի, որ նմանատիպ որոշում կայացրել է անձամբ յուրաքանչյուր հայ, լքել է յուրաքանչյուր հայ ինքնակամ առանց որևէ ուրեմն ճնշման արդյունքում։ Հիմա անգամ եթե եկի այդպես է, ոչ մի բանական մարդ չի հավատա այդ հայերը բոլոր հայերը միանգամից նույն վերաբերմունքը ունեցան, նույն ցանկությունը ունեցան լքել նրա համար է անտրամաբանական։ Բայց լաց ու կոծով բաները, տեսանյութերը, որտեղ մարդիկ իրենց տունը թողնելիս չգիտեն ինչ բխկտոցով են դուրս գալիս։ Համենայն դեպս հիմա ադրբեջանական դիվանագիտությունը հենց աշխատում է այդ ուղղությամբ, որպեսի ճանապարհի հետագայում այդ միսիային ճանապարհի հենց դիվանագիտական ինչպեսի աշխատանք է լինի, ծածկելու է այս ողբերգությունը։ Դե փորձելու են ծածկեն, փորձելու են այնպես անեն, որ համայն աշխարհին միջազգային հանրության առաջ լավը երևալ, մաքուրը երևալ, իրենց գերխնդիրն է այսօր ֆիքսել, գերխնդիրն է, որովհետև հետագայում դա իր համար լուրջ խնդիր է վարչակարգի, որ այնտեղ նորից եմ կրկնում, էթնիկ զտումներ չի եղել եւ եթե հայերը թեգուզ եւ 99.9%-ը դուրս է եկել, դա եղել է զուտ ինքնակամ։ Հիմա ադրբեջանական վարչակարգի գերխնդիրը իրենց առջև դրված, դա միջազգային հանրության առաջ այսպիսի վերպետական միսիաների կողմից եկող մարդկանց միջոցով դա հաստատելն է։ Լավ, հիմա այս դեպքում ասեք, Արցախի հարց կա թե չկա։ Արցախի հարցը այդ նույն միջազգային դերակատարների։ Ես կարծում եմ, որ Արցախի հարցը չի լուծվել, չի հանգուցա լուծվել ընդհակառակը նոր Թապաստանում։ Ես ամենայն պատասխանությամբ եմ ասում, որովհետև նման կոնֆլիկտը, երբ որ 1-2 օրվա ընթացքում 100 000 մարդ հայաթափում է իր բնակավայրերից, թողնելով ժառանգություն, սեփականություն, գույք և մշակութային և պատմական, չի կարող հենց այնպես հոդս ցնդել և որպես այդպիսին հարցի տեսքով կամ խնդրի տեսքով երևս շարունակություն չունենալ։ Ադրբեջանի համար այո, Ադրբեջանը սկսել է արդեն հայկական բոլոր հետքերը մաքրել։ Տեսեք ինչ է տեղի ունենում, տեսեք ինչ է տեղի ունենում։ Ադրբեջանի համար կա մի գիծ։ Նրանք ասում են, մենք կարողացանք ռազմական ուժով, ի դեպ շեշտում են, ու դա շատ լավ է, որ նրանք բառացի արդաբերում են, ռազմական ուժով մենք կարողացանք վերականգնել մեր տարածքային ամբողջականությունը։ Բայց թե ինչի հաշվին, այդ նոր, որ մենք խոսում ենք, այդպիսի միսիաների միջոցով փորձում են մաքրել իրենց արածը, ռազմական ուղով արածը մաքրել դիվանագիտական ճանապարհով։ Խելամիտ քայլերը ընդունում են, բայց նորից եմ կրկնում դրանով, Արցախի կոնֆլիկտի հանգուցալուծումը չի կատարվել։ Դա միակողմանի Ադրբեջանի կամ արդայդությունն է կամ ցանկությունն է, որ ինքը լուծված համարվի, եւ ասեմ ավելին, տեսեք, եթե միջազգային մամուլին հետևում եք, այսօր բավականին հետաքրքիր դրվագ են կանգնած լինում Բալկաններում։ Հենց Կոսովոյում Մետոխիայի հատվածում սերբերը, էթնիկ սերբերը փորձում են, տեսնելով այս նախադեպը, փորձում են, հասկանում եք, ռազմական ճանապարհով լուծել այն խնդիրը, որը որ այսպես սառը վիճակում էր, կարծես։ Հիմա սա ինչպեսի հանգրվան է մեզ համար։ Մենք մի քանի օրից բանակցությունների ենք նստելու ադրբեջանցիների հետ, արդեն այստեղ պետք է հասկանանք, թե Գրանադայում ինչ օրակարգով ենք մենք գնում, պարոն Մնացականյան։ Օրակարգը եւ ձևաչափը հնգակոմ հանդիպում է, այնպես ինչպես է։ Այո, ամենայն դեպս ես կարծում եմ, որ դե այնիշ տեղի ունեցավ փոխել այդ օրակարգը։ Ես կարծում եմ, որ օրակարգ փոխել, որպես այդպեսին, եթե մենք ծանոթ չենք, թե օրակարգը առհասարակ ինչ է լինելու, բայց գիտենք ինչ է տեղի ունեցել։ Դրա համար էլ ես կարծում եմ, որ այնտեղ քննարկվելու են տվյալ դեպքում, ֆիքսվելու է այն, ինչը որ այս պահին մենք ստատուս քվո ասած վիճակով ունենք, այնինչ ունենք, այսինքն այն ինչ որ Ալիևը պարտադրում էր Փաշինյանից, որ թղթավորի, փաստաթղթավորենք, որ դու վերջնականապես ընդունում ես, որ Արցախը Ադրբեջանն է եւ վերջ, այսինքն այն ինչը որ մինչ այս ասում էր դու բանավոր ես ասում, գուցե եւ մենք դրա ականատեսը լինենք, այնտեղ խոսը գնում է այսօր, հա, մեդիան կարող է մեզ ասի, որ ենթադրաբար իհարկե, որ խոս գնում է խաղաղության պայմանագրի, բայց խաղաղության պայմանագիրը ըստ իմ ունեցած ինֆորմացիայի դեռևս պատրաստ չի, ավարտական տեղ չկա։ Գուցե եւ այնտեղ ընդհանուր այդ արցախյան կոնֆլիկտի, այսպես ասած, ավարտին, ավարտական ակտ, այսպես անվանենք, դրա հիման վրա փորձեն խոսել դելիմիտացիայից, դեմարկացիայից, անկլավներ եւ այլն, Զանգեզուրյան հարց եւ այլն այդ ճանապարհների ապաշրջափակում, բայց նորից եմ կրկնում, այնտեղ ըստիս գնալու է խոսքը այն, ինչ որ այս պահին ձեռնտու է Ալիևին, նա հրամցնելու է ան այն խոսույթը, որը որ ձեռնտու է իրեն, տվյալ դեպքում ֆիքսել Արցախի կորուստը մեր կողմից, փաստաթղթավորել ինչ որ մի տեսքով, հա, գուցե այդ օրը ինչ որ փաստաթուղթ չլինի, բայց շուտով դրանից հետո լինի,
Բայց այն, որ այնտեղ պետք է, այսպես ասած, այդ հնգակոմ հանդիպման ժամանակ ինչ որ բան արձանագրվի, դա փաստ է ըստիս։ Դե տեսեք, միաժամանակ ինչ է տեղի ունենում։ Այսօր Գերմանիայի Բունդեսթագի պատգամավորը առաջարկում էր պատժամիջոցներ կիրառել Ադրբեջանի նկատմամբ, ամերիկյան սենատը բանաձև է պատրաստում զրկել Ադրբեջանի եւ այո, այն գիտե։ Դրանք ուշացած քայլեր են, թե այս իրավիճակին համապատասխան շարքային ուշացած քայլեր են, պարոն Մնացականյան, եւ հողի վրա մենք ընդհանրապես մենք չենք տեսել գործադրության մեջ։ Գիտեք, նման հայտարարություններ անելը մի բան է, գործնականում գործնական փուլ մտցնելը մի բան։ Ես ինչ հիշում եմ, նման պատժամիջոցների մասին խոսում եմ, բայց առ այսօր մենք չենք տեսնում։ Նույն պատժամիջոցներից մենք կարող ենք ամենավտանգավոր Ադրբեջանի համար Հագայի որոշումներ եւ դրա պատճառահետևանքները, որով հավաքական արևմուտքը կարող էր տարբեր տրամաչափի այսպես պատժամիջոցներ կիրառել, բայց առ այսօր մենք տեսնում ենք, որ ձայն բարբարո անապատի ոչ մեկ, ոչ մի կիրառում գործնականում չի անում։ Հետևաբար խոսել, գիտեք, շատերը կխոսեն։ Դե Ֆրանսիայի նախին նախագահ զգուշացնում է Հայաստանի սահմանները սրբազան են։ Հասկանալի է, այստեղ էմոցիան դնենք մի կողմ, բայց պետք է հասկանալ, ինչու է խոսում նախին նախագահ եւ ինչ է զգուշացնում։ Մասնավորապես Ֆրանսիայի առումով ասում, չէ, չէ, Ֆրանսիայի արտաքին գործերի նախարարն է վաղը գալիս Հայաստան։ Պարոն Մնացականյան, մի քանի օր առաջ մենք լսեցինք, որ ես թեման տանում եմ նորից կոմունիկացիաների, այո, տեսեք, այստեղ կա անվտանգային հանգամանքը, որը որ Ֆրանսիան կարծես տպավորություն է թողնում, որ փորձում է դրանով օգտակար լինել, այսպես համեստ արտահայտեմ, որովհետև մենք եւ տեսնում ենք Կոլոնան, երբ որ հայտարարում է Սյունիքում հյուպատոսարան բացելու հանգամանքը, որը որ Էգեք համաձայնենք, եթե ինչ որ տարածաշրջանում մասնավորապես բացվում է հյուպատոսարան, դիվանագիտը վերջը։ Համենայն դեպս, այստեղ նաև խոսում ենք, որ տանկերի ինչ որ մատակարում պետք է լինի ռազմաքաղաքական համագործակցության։ Մենք դեռևս լսում ենք, գործնականում գուցե ինչ որ հետ կուլիսային որոշակի պայմանավորվածություններ կան, որը որ պետք չի հիմա բարձրացնել կամ լուսաբանել, բայց ես կարծում եմ, այո, ես առհասարակ միշտ կողմ եմ եղել ցանկացած երկրի հետ, որը որ տրամադրված է Հայաստանի հետ ունենալ ռազմաքաղաքական հարաբերություններ, առանց որևէ ինչ որ նախապայմանների կամ բան, ուղղակի ռազմաքաղաքական համագործակցություն։ Մենք կաշկանդում ենք անգամ առանց հրաապարական ցանկալի կլիներ ուրանել։ Ես ավելին ասեմ, գերադասելի է, որ ինչի պետք է լուսաբանվի, ընդհանրապես ինչ է նշանում, եթե խոսքը գնում է երկրի ազգային անվտանգության հարցերին, որի պաշտպանական համակարգը եւս ներառվում է, ինչու պետք է հիմա ես եւ դուք նստենք եւ խոսենք այդ մասին։ Չի Դավիթ, հիմա այս ամենը ինչ տեղի ունեցավ եւ Գրանադայի սպասվող հանդիպումից առաջ, Զանգեզուրյան թեման սրել է, թե փոխել նրա։ Զանգեզուրյան թեման մի փոքր հետին պլան է գնացել։ Ինչով, ինչն է վկայում դրա մասին։ Եկեք ըստ եթե նկատի ունեք Թուրքիայի հայտարարությունը, որ մենք գնանք Թուրքիայի հայտարարությունը այսպես է, մակում բարձր ամբիոնից վերջերս մի քանի օր առաջ նույն Էրդողանը ասում էր, որ առանց որևիցե կաշկանդվածության, որ Զանգեզուրի հարցը պետք է լուծվի եւ կլուծվի, իդեպ զարմանալի, որ ոչ մեկը չասեց, «Էս ինչ ես ասում, էս ոնց ես ասում»։ Հա։ Այսպես հարթ խաղաղ անցավ։ Ստացվում է, որ ամենաբարձր դռնից մենք լսեցինք այն, ինչը որ մարդը ասում է, իհարկե նախ կանխավ։ Ինչ վերաբերում է Զանգե, դա եկեք հասկանք, ով է դրա առաջի բաժանորդը։ Առաջի բաժանորդը ցանկացողը դա բնականաբար Թուրքիան է։ Շահարգուն մի քանիսը Ռուսաստան, Ադրբեջան եւ այդտեղ համատեղ շահեր, նորություն չեմ ասում ոչ մեկիս համար։ Ադրբեջանը ասում է հետեւյալը, ասում է Հաջիևի շուրթերով, Ալիևի շուրթերով, ասում է մենք տարածքային ճանաչում ենք Հայաստանի տարածքային ամբողջականությունը, որևիցե ծավալապաշտական նկատում չունենք, որևիցե ռազմական գործողությունների չենք պատրաստվում, ու այստեղ շատ նրբություն, այստեղ է ամենանրբությունը։ Ասում եմ, եթե Հայաստանը ուզենա, կարող է մասնակցի կոմունիկացիոն, հա, այս բանը։ Եթե ոչ, ապա պարսկական տարբերակը կա։ Հիմա թե դա արդյոք վերջին հանդիպումների արտգործնախարարների վերջին հանդիպումների արդյունքում իրանական այսպես կարմիր գծերի մասին։ Դե Իրանը 3 զգուշացրեց։ Եվս 1 անգամ զգուշացրեց, այո։ Ընդ որում ինձ թվում է նաև Հայաստանին, որ հանկարծ չգնալ կոմպրոմիսային բան։ Իրանին շատ ավելի մեր անվտանգության խորհրդի քարտուղար է Թերանում եւ նրան էր ասում այդ։ Իրանին առասարակ կարող է դուր չգալ նաև այն, որ
տվյալ դեպքում գործող իշխանությունները վեկտոր են փոխում եւ առասարակ տարածաշրջանից ուղիղ տեքստով եթե ոչ ապա դա կհասկանան Իրանում դա ինչ Հայաստանի համար ինչ գին ունի իհարկե ուզում եմ աստեղ այստեղ էլ խնդիր կա նաեւ Իրանին պետք է այն Հայաստանը որը հավաքական արևմուտքի խամաճի կլինի կամ պլացդարմը կամ չգիտեմ, հա, որովհետև ստացվում է մենք իրոք գնում ենք նրան, որ քաղաքական վեկտոր ենք փոխում ռազմական։ Նույնիսկ այսօր խոսույթ է գնում հապկից դուրս գալու մասին, արդեն ուղիղ, հա, ռուսական մեդիաների արգելափակում եւ այլն։ Իդեպ այսօր բավականին ուշագրավ հայտարարությամբ հանդես եկավ նաեւ Լավրովը։ Ասեց ժամանակա որ վարչակարգերը դերևս խոչընդոտ չեն, որ կամ խնդիր չեն առաջացնի հայ-ռուսական հարաբերությունների դարավոր, որոնք որ այսինքն ոչինչ չի կարող խոչընդոտել, ու դիվանագետի պատասխան ենթատեքստերը հասկանալի է եւ այլն։ Ոչինչ մշտական չի, ժամանակավոր է եւ այլն, հասկանում ենք ինչի մասին է։ Այս համատեքստում, այո, կարծես այս պահին Սյունիքի վրա ռազմական օկուպացիայի ռիսկ ես չեմ տեսնում, ինչ որ ժամանակահատվածում դա հետաձգվեց, բայց դրա ռիսկերը ոչ մինիմալիզացվել են, ոչ անհետացել են։ Ես դες վստահեցնում եմ, որովհետև մանավանդ երբ որ դուք նայում եք Կովսագանի հատվածում, Միջնավանի հատվածում, հա, ինչպիսի կուտակումներ են ու ինչպիսի պատրաստվածության է բերվում իրենց մարտական, հա, դիրքերը, ապա հասկանալի է, որ ինչ որ բանի սպասում են։ Այստեղ նաև Նախիջևանում բավականին մեծ զորակազմ է ձևավորվել թուրք-ադրբեջանական եւ այլն եւ այլն, այսինքն Իրանի հանգամանքը, Իրանի կորձոնն է հասկանալի այստեղ եւ ամենակարևորը, գուցե եւ Արցախը ամբողջական պետք է մարսվի Հայաստանի հետ դերևս թեգուզ եւ չդելիմիտացված սահմաններում, հա, միլիտարիզացիան բարձր մագարտակի բերվի։ Հետո նոր ըստիս օրինակ Ադրբեջանի օրակարգը հետեւյալն է այս ամբողջից հետո։ Արևմտյան Զանգեզուրի վերադարձ նախապես ասում են, որ գաղթականների վերադարձ մոտ թվով 100,000-ից ավելի ադրբեջանցի։ Այո, վերադարձի հարց, հետո Զանգեզուրի հարց։ Այսինքն ըստ իրենց օրակարգի հաջորդիվ նրանք բարձրաձայնելու են այդ հարցերը։ Դու այդ դեպքում պետք է հայերն էլ պահանջեն Բաքվի ինձ տները Սումգայիթի։ Պարոն Մնացականյան, գիտեք խնդիրն ինչու՞ է։ Եթե դա միջազգային ձևաչափերում է քննարկվելու, հա, Ես զարմացած եմ, գիտեք ինչու՞, որովհետև այո, նույն տրամաբանությամբ որևիցե մեդիայից որևէ պաշտոնատար անձին չեմ լսում նույն խոսույթը, որ եթե այդպես, ապա դուք պատրաստ եք դիմավորել նույն իրավունքներով, նույն գույքի եւ սեփականության հանդեպ իրավունքների վերականգնումով հայերի վերադարձը Սումգայիթ, Կանձակ, հա, եւ այլ քաղաքներ Բաքու։ Եվ ինչու՞ չէ, եկեք նաեւ ֆիքսենք, որ նաև պետք է արդենի սկսենք խոսել այն հայերի, այն արցախահայերի վերադարձի մասին, որոնք այն ու անդերց ցանկություն կունենան հետ վերադառնալ եւ ապրել Արցախում։ Հետո։ Հետո։ Խաղաղվելուց հետո։ Իհարկե։ Չգիտեմ, հիմա այս բանը քիչ հավանական է։ Դե հասկանալի, հիմա իհարկե։ Մի բան էլ, որ մի քիչ կապվում է արդեն ռուս խաղապաների կոնտինգենտի հետագա մնալու ընդհանրապես կարծիք ասեմ, ռուս խաղապանները այլևս ինչ են անելու այստեղ, եւ հետո նրանց այս հանգուցալուծումը ինչով է ձեռնտու։ Հասկանալի է, ռուսական կողմը մեղադրանքների ամբողջ ուղղությունը Հայաստանի վրա է բարձում, հիմա ցանկացած այդպես կվարվեր, պետք է իր պարտավորությունները չկատարելու այսպես ալիբիներ փնտրել, բայց բավականին ուշագրավ հարց եք բարձրացնում, սիրով պատասխանեմ, ասում եք ինչով էր պայմանավորված։ Շատ թույլ հանգամանք կարող էինք ասել, եթե ասենք, որ այտեսեք Ռուսաստանը ուզում էր ցույց տալ, որ իր հեգեմոնիզմի, իր ասիշ դերակատարության, իր կոնֆլիկտում միակ դերակատարի ջանքերով կարողացավ ի վերջո հանգուցալուծել 30-ից ավել տարիների այսպես կոնֆլիկտը, հա, ու փաստացի ստացվեց, որ այսպես մաքուր կարողացան ի վերջո այդ կոնֆլիկտը հանգուցալուծված տալ ու համարենք այն փակված։ Բայց ես կարծում եմ, այստեղ
հագասական շատ ռուսական շահը որն է ռուսական շահ նախ ռուսաստանը ինչքան էլ շատերը փորձեն պնդել թե ռուսաստանը այսպես թողնում եւ գնում է տարածաշրջանից ես խիստ կասկածում եմ ռուսաստանը չի ուզենա եւ չի մնալու համար ես համաձայն եմ ինչ պետք է հիմա ուղղակի ռուսական ես նրան արցախ էր պետք հիմա նրան արցախ էր պետք եւ եկեք այսպես հասկանանք հիմա ըստ տրամաբանության ռուսական կողմը ինչ պետք է անի եթե ընդունում է որ կոնֆլիկտը հանգուցալուծված է հետեւաբար խաղապաների գործառույթը այդտեղով ավարտվում է այսինքն անտրամաբանական է նրանց գործունեության շարունակությունը չէ եթե կոնֆլիկտը լուծված է հայ չկա այսինքն ինչի մա բայց տեսեք ինչ է խոսույթի մեջ նաև ինչ է գնում որ հենց հիմա պաշտոնապես մոսկվան պաշտոնական բաքվի հետ 10 տարի ժամկետով եւս երկարաձգելու բանակցություններ է վարում մնալու Այստեղ արդեն հարց է։ Դա խաղապահ չէ, դա բազա կլինի արտարուսական։ Այսինքն ինչ է ստացվում։ Գուցե տարբերակ առաջի, գուցե այսպես ստորաբաժանումների անվանափոխում տեղի ունենա, քանակական, հա, եւ այլն, բայց ներգայությունը ապահովվի։ Դրա համար ինչ էր պետք, դրա համար այնուհանդերձ պետք էր, որ Արցախում ոչ բոլորը այսպես գնային, այսինքն լիարժեք բանը հայաթափում տեղի չունենար, գոնե 25-30,000 հայ մնար, որ լիներ եւ ալիբի եւ հանգամանք, որ այո, մենք այս ֆունկցիայի համար այսօր գտնվում ենք Արցախում։ Բայց ավելի հեռահար նպատակն է, այսինքն ըստ իս տվյալ դեպքում ՌԴ-ին ձեռնտու կլիներ, որ հայերի այդ քանակը մնար այնտեղ, բայց եթե ենթադրում ենք, որ ամբողջ հայաթափումն է լինում, ենթադրենք, ըստ իս կա եւս մեկ տարբերակ։ Այդ ձեր ասած ռազմական բազան, բազայի տեղավորումը, ինչ պատճառաբանությամբ, ասեմ ինչ պատճառաբանությամբ։ Իսկ տարբերակ չի, որ Ռուսաստանի Դաշնությունը, ինչպես մենք 97-98 թվականներին կնքեցինք դաշնակցային հարաբերություններ, եղբայրական օգնության, փոխօգնության եւ այլն, որի արդյունքում Հայաստանում է գտնվում 102-րդ ռազմաբազան, Էրեբունու ավիաբազան, հա, եւ այսօր ենթադրենք իրավիճակ ստեղծված, ռուսական կողմը տալիս է անվտանգության երաշիքներ համատեղ, համատեղ տարածքային ամբողջականության դեմ ուղված ցանկացած գործողություն, ցանկացած սադրանք, ցանկացած ռազմական ագրեսիայի դեպքում պաշտպանել Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը, այնպես ինչպես պետք է լակմուսի թուղթը դարձել իհարկե, բայց պետք է այդ պարտականությունները նաներ Հայաստանի Հանրապետության պատճառով։ Դավիթ, եւ վերջինը մի քիչ ժամանակից մեզ ընդերած դուրս եկանք։ Այս ընտրանկային ձերբակալությունները բարձ քինախնդությունն են ինչ որ կողմից։ Թե տակ ավելի լուրջ բան։ Պարոն Մնացականյան, ես իմ Facebook-յան հարթակում հանդես եմ եկել կոնկրետ այդ ձերբակալություններով։ Նախ ես ուզում եմ մի շատ կարևոր հանգամանքից սկսենք։ Բոլոր տեղերում ասվում է, որ նախագահ Շարամանյանը բանակցություններ է վարում, հա, գործող նախկին եւ ներկա սպաների, բարձրաստիճան քաղաքգործիչների, նախկին նախագահների անվտանգության, նրանց Հայաստան տեղափոխելու մասին։ Նախ եկեք մի պրիմիտիվ բան փաստենք, հա։ Երբ որ կազմալուծման մասին որոշում կայացվեց, ադրբեջանական իշխանությունները եւ ողջունեցին, եւ դա արդեն խաղաթուղթ սարքեցին, հա, եւ դա այսպես հրովարտակ։ Հարց առաջինը. Եթե դուք չեք ճանաչում տվյալ իշխանությունները, նրանց համար դուք չեք ճանաչում, որ դրանք լեգիտիմ իշխանություններ են, նրանց փաստաթղթով եք դուք առաջնորդվելու։ Գուցե չէ՞ որ դա լակմուսի թուղթ է ըստ ձեզ։ Այսինքն, եթե դրանք սեպարատիստական ուժեր են, նրանց կազմալուծման փաստաթուղթը որպես այդպիսին ձեր համար հիմք է, եթե հիմք է, ուրեմն դուք ճանաչում եք Արցախի սուբյեկտայնությունը։ Իդեմս նախագահի, որովհետև եթե նախագահի թղթով է ճանաչվում Արցախի կազմալուծումը, եւ դա հիմքերի հիմք է իրավական ձեզ համար, ուրեմն Արցախը դուք ճանաչել եք սուբյեկտայնությունը։ Երկրորդ հանգամանք, տեսեք, նրբություն։ Նախագահ Շարամանյանը ասում է, որ բանակցում է։ Նախ ոչ մեկ չի կարող երաշխավորել, անգամ ինքն իր անվտանգությունը չի կարող երաշխավորել, չգիտենք վաղը ինչ կլինի։ Մենք գիտենք, որ անվտանգության պետը այնտեղի ասել է, որ պետք է բոլորը հանձնել։ Դե այստեղ որոշակի երաշխիքը ենթադրվում է ռուս խաղապակոնցին ենտը պետք է ավանի, որովհետև նա է ձեռնարկել, չէ՞, այս հանդիպումները, նա է կազմակերպել, նաև հրադադարի ամբողջ։ Համենայն դեպս մենք ինչի ականատեսենք։ Մենք ականատեսենք, որ երկու բարձրաստիճան, հա, գեներալ-մայոր եւ գեներալ-լեյտենանտներ այսօր ձերբակալվում են, Դավիթ Բաբայանը ինքնակամ ներկայանում է, էլի ձերբակալվում է, բայց Սամվել Բաբայանը բավականին, հա, մարդ, անձ, քաղաքական եւ ռազմական գործիչ, որը չեմ վարանի ասել, Ադրբեջանի ահուսարսափն է եղել ժամանակին, հանգիստ
առանց խնդիր անցնում է։ Ես շատ տարակուսանքով եմ, ես իմ գնահատականը տվել եմ, թող հասարակությունը իր գնահատականը ներքին որոշակի պայմանավորվածությունների արդյունքում են, ես դրա գնահատականն եմ տվել, հիմա չբարձրաձայն եմ։ Բայց այնուհանդերձ ես ժամանակը առաջիկա օրերին պարզ կլինի նրանց բոլորի, խոսքը վերաբերում է քաղաքգործիչների, բարձրաստիճան սպաների ճակատագիրը ինչպիսին կլինի։ Այնտեղ են գտնվում ներկա պահին։ Համենայն դեպս մի բան ակնհայտ է։ Ես խիստ կասկածում եմ, որ տվյալ դեպքում արցախյան իշխանությունները մնացյալ կարողանան գարանտիաներ ստանել, որ որպես այդպիսին կկարողանան նախկին նախագաններին եւ այդ բարձրաստիճան սպաներին դուրս հանել։ Եթե ստացվի, ես դա կողջունեմ։ Բայց այն, որ այստեղ իդեպ շատ կարևոր բան եմ ուզում ասել, որը որ շատ շահարկման առարկա է նաև դարձել, տեսեք, այստեղ պետք չի, որ լինես իրավաբան, որպեսզի այդ պրիմիտիվ բանը չհասկանաս։ Նույն Արցախի կազմալուծման մասին, հա, ինչից որ սկսվեց այս ամբողջ ինստիտուտների կազմալուծումը, տեսեք, Շարամանյանը ասում է, որ հղում է տալիս սահմանադրության, Արցախի սահմանադրության 93-րդ հոդվածը, հա, ըստ որի կազմալուծում է, այսինքն եկեք ընդունենք, որ դա առվոչինչ փաստաթուղթ է, որովհետև Արցախի նախագահը ըստ իր լիազորությունների եւ իրավունքների ու պարտականությունների նման իրավունք չունի կազմալուծել պետություն, մեկ անձը մեկ ստորագրությունում չի կարող կազմալուծել, դա բացառապես ազգային ժողովը մեկը պետք է անի։ Մի վարյան, դե հիմա տեսեք, ես հիմա թող չհնչի, թե ես ուղղորդում եմ օրենքի դառնով համանդրության բանը։ Էլի գալիս ենք իմ նախորդ ասածին, ուրեմն ճանաչում ենք Արցախի սուբյեկտանությունը, բայց եթե ըստ օրենքի, տեսեք, ես դες ասում եմ ըստ օրենքի հետեւյալն է։ Բացառապես ըստ համանդրության, եթե նա նման բան է ստորագրում, ես նույնիսկ ողջունում եմ, որ ինչ որտեղ նայա ստորագրում, որովհետև իրավունքով, եթե բացառապես իրավական տեսանկյունից ա դիդարկենք, սա բացառապես միայն ու միայն Արցախի ժողովի մենաշնորն էր, իսկ դա այդպես որոշում չի եղել։ Այսքանը, շնորհակալություն։ Ես եմ շնորհակալ։